Բարիգալու Սիվիլներ տաղավարում հյուրընկալել եմ Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ այս հնարավորության համար, պարոն Հարությունյան։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Հարությունյան, պայմանական հարցազրույցի ձեզ հետ կբաժանենք երկու մասի։ Մի մասում, սկզբի մասում խոսենք պետական կառավարման համակարգի եւ ռեֆորմների մասին, երկրորդ մասում արդեն ավելի շատ քաղաքական եւ ընտրական process-ների վերաբերյալ։ Եվ այսպես 44 օրյա պատերազմից հետո հայտարարեց, որ պետությունը պետք է դառնա ավելի պրոֆեսիոնալ, պակաս հուզական, ավելի ինստիտուցիոնալ։ 5 տարի անց այդ իրադարձություններից ինչ է փոխվել կառավարության աշխատելավոճում, ըստ ձեզ։ Կարող ենք ասել, որ այսօր նույն ճգնաժամի դեպքում Աստված մի արածց է, բայց կառավարությունը այլ կերպ կգործեր, ավելի օպերատիվ կգործեր, ավելի ինստիտուցիոնալ։ Նայեք, եթե վերցնենք պատերազմը, COVID-ը եւ հետ հեղափոխական ժամանակահատվածը, ապա կարձանագրենք, որ ես այս հարցի վերաբերյալ շատ մտածել, կարձանագրենք, որ ընդհանուր առմամբ կառավարությունը եւ պետական ապարատը հիմնականում կատարել է իր արժեվ դրված խնդիրները։ Պատերազմի ժամանակ էլ։ Այո, պատերազմի ժամանակ էլ բացառությամբ 1-2 ոլորտի, որովհետեւ երեք էլ կենտրոնական բանկում զրուցում էինք եւ այն ճգնաժամերը, որոնց բախվեց Հայաստանը, ասենք նույն ֆինանսական առումով, ֆինանսական կայունության առումով, մենք կարողացանք ընդհանուր առմամբ եւ հիմնականում ապահովել կայունությունը։ Եվ այդ կայունությունը ապահովել ենք ըստ էության գրեթե բոլոր ոլորտներում եւ պետական ապարատը ճիշտ է արձագանքել են մարտահրավերներին, որոնք կային։ Վարչապետն էլ սրա մասին խոսեց պետական ապարատի աշխատակիցների համաժողովի ընթացքում եւ երբ որ երկարաժամկետ նայում ես process-ներին, ապա տեսնում ես, որ որոշակի արդյունավետություն եւ կայունություն եղել է։ Ես հիմա եթե վերացարկվենք նրանից, որ ես վարչապետի աշխատակազմի ղեկավարն եմ, այլ վերադառնամ իմ հիմնական մասնագիտությանը, պատմաբանի, արաբագետ, ես պատմական գիտությունների տեխնացու եմ, ապա կարձանագրեմ մի բան, որևէ երկրում, որտեղ տեղի է ունենում հեղափոխություն, հետ հեղափոխական շոկերը, ցնցումները, հետ ցնցումները բավական երկար են տևում։ Որևէ երկրում, որտեղ տեղի են ունենում համաճարակներ, հետ ցնցումները բավականին երկար են լինում։ Օրինակ Եվրոպան նախորդ դարի սկզբին հայտնի համաճարակից հետո տասնամյակներով էր վերականգնվում։ Որևէ երկրում, որտեղ տեղի ունենում պատերազմ, դրանից հետո վերականգնումը բավականին երկար է տևում։ Մենք այս 3-ը անցել ենք 8 տարում։ Եվ հիմա երբ որ հեղափոխություն, համաճարակ, պատերազմ, եւ երբ որ հիմա հեռավորությունից նայում ենք, ապա կարող ենք ասել, որ պետական ապարատը եւ պետական համակարգը ըստ էության լուծել է իր արժեվ դրված խնդիրները, ելի եմ ասում, բացառությամբ մի քանի ոլորտներ։ Որ ոլորտներում չի լուծվել։ Դե ակնհայտ էր, որ մենք լուրջ ճգնաժամ ունեցանք պաշտպանական ոլորտում, եւ սա անառարկելի է անվտանգային ոլորտում ընդհանուր առմամբ։ Արտաքին քաղաքական այն դոկտրինը, որ ձևավորվել էր մինչև պատերազմը եւ կարճ ժամանակ հետո, նաեւ պատերազմից հետո ցույց տվեց իր անարդյունավետությունը, այս են հիմնական այն ուղղությունները, որտեղ կարող եմ ասել, որ ունեցել ենք ճգնաժամեր։ Իսկ հիմա այդ երկու ոլորտները, երբ որ դիտարկում եք դուք որպես աշխատակազմի ղեկավար, դրանց արդյունավետությունը կարող եք ասել, որ ավելի բարձր է եւ նույն ճգնաժամի պարագայում իրենք ավելի օպերատիվ կգործեն, ավելի արդյունավետ կգործեն։ Միանշանակ կարող եմ պնդել, միանշանակ կարող եմ ասել, որ արտաքին քաղաքական եւ դրա հետ կապված անվտանգության բաղադրիչի քաղաքական հատվածը շատ ավելի լավ կլինի։ Պաշտպանական առումով իհարկե ավելի երկար ժամանակ է պետք վերականգնվելու եւ մարտունակ բանակ ունենալու մեր հայեցակարգը ամբողջությամբ կյանքի կոչելու համար,
բայց կարող եմ ասել, որ 5 տարիների կտրվածքով արված աշխատանքը էականորեն փոխել է բանակի որակը եւ բովանդակությունը, այդ թվում նաեւ պատրաստության առումով, համալրման առումով, նույն ատեստարման համակարգը որակ է փոխել բանակում, իհարկե սա տևական ժամանակ է պահանջում վերջնական նպատակն է հասնել եւ մի քիչ սխալել է ասել վերջնական նպատակի, որովհետեւ հատկապես այս մեծ ոլորտները իրանք անընդհատ բարեփոխման կարիք ունեն, անկախ վերջակետ չկա, որ երկրում է։ Հիմա եթե վերցնենք օրինակ նույն զարգացած եվրոպական երկրները, անվտանգային առումով ճգնաժամի առաջ են եւ վերափոխումների, բարեփոխումների կարիք ունեն եւ իրականացնում են։ Ավելի որոշ երկրներ վերադառնում են համազորային այս եղանակներին, այսինքն հետեւաբար եւ եթե ամփոփեմ այս հարցը, կարող եմ ասել, որ հիմա պետական համակարգը իհարկե շատ ավելի արդյունավետ է աշխատում։ Այս տարի որպես աշխատակազմի ղեկավար կարող եմ ասել, որ շատ ավելի օպերատիվ է շատ հարցերում, խնդիրները ավելի հեշտ լուծումներ են ստանում, համակարգերը սկսել են աշխատել մեկը մյուսի հետ եւ այս համակցվածությունն ու համադրումը ավելի արդյունավետ է։ Այսինքն միջգերատեսչական համագործակցություն։ Շատ լավ, բայց այնուամենայնիվ լինում էին իրավիճակներ, երբ մենք կադրային վակուումներ էինք ունենում եւ մինչեւ հիմա ունենք որոշ ոլորտներում։ Տևական ժամանակ Հայաստանում գլխավոր շտաբի պետ չէր նշանակվում։ Հիմա մենք ճունենք էներգետիկայի ոլորտը համակարգող փոխնախարար եւ ինքը ունի շատ փոքր աշխատակազմ, ու մենք բանակցում ենք Եվրոպական միության հետ էներգետիկ դիվերսիֆիկացիայի ոլորտի մասով, հա, էներգետիկայի դիվերսիֆիկացիայի մասով, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ էներգետիկ էլի ոլորտի մասով, որ ցանկանում ենք ունենալ նոր ատոմակայան, նոր տեխնոլոգիաներով, ինչով կբացատրեք սա։ Ինչու մի կողմից ամբիցիոզ պլանների մասին է խոսվում, մյուս կողմից էլեմենտար կադրային որոշումներ չեն կայացվում։ Դե այդ կադրային խնդիրներն իրականում մենք բախվել ենք ոչ միայն հիմա, այլ այս 8 տարիների ընթացքում եւ դա պայմանավորված է նախկինում եղած ուրեմն դրված ընթացքներով եւ մասնագետների պատրաստման առումով եւ կադրերի ընտրության առումով եւ նույն ես իմ գործունեության ընթացքում որպես աշխատակազմի ղեկավար լինում է որ նման խնդրի եմ բախվում, որ շատ անարդյունավետ մի պաշտոնյայի հանում եմ պաշտոնից, ազատում եմ պաշտոնից, բայց երկար ժամանակ չեմ կարողանում համալրել։ Իմանալով, որ չեմ կարող համալրել, միևնույնն է հեռացնում եմ, որովհետև վատ պաշտոնյայի ներկայությունը շատ ավելի վատ է, քան այդ պաշտոնում ժամանակավոր պաշտոնակատարի ներկայությունը կամ պարտականություններ կատարողի ներկայությունը։ Այսինքն էներգետիկ ոլորտի մենք լուրջ մասնագետ չունենք կամ չգիտեմ մենեջեր չունենք, որին կարելի է նշանակել այդ պաշտոնին։ Ամենայն հավանականությամբ այն խնդիրները, որոնք դրված են համակարգի առաջ, գոնե այս պահին ոլորտի պատասխանատուները չեն գտնում, ես ինքս դրանով չեմ զբաղվում, կդժվարանամ ասել, բայց եթե մինչև հիմա նշանակում չկա, ուրեմն դրված խնդիրներին համապատասխան պաշտոնյա չի հայտնաբերվել դա։ Շատ լավ, բայց այդ դեպքում օրինակ պատկերացնենք, ես շատ եմ պարզունակացնում, բայց այնուամենայնիվ, որպեսզի հասկանալի լինի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից համապատասխան պաշտոնյան վերցնում է հեռախոսը եւ զանգում է Հայաստան, ասում է, գիտեք, ատոմակայանի հետ կապված ուր հասանք, ինչ քննարկումներ եղավ, այստեղից ով է պատասխանելու։ Դե կան պաշտոնյաներ համապատասխան, հիմա եթե չեմ սխալվում, օրինակ տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի խորհրդականն է զբաղվում դրանով եւ մտածում եմ որ առաջիկայում մենք այդտեղ նշանակումներ կունենանք։ Որտեղ 1 տարուց ավել է որ արդեն չունենք, այդ պաշտոնը թափուր է։ Ես ասում եմ ավելի լավ է չունենաս այդտեղ պաշտոնյա, քան միայն լրացնելու համար եւ խուսափելու համար լրագրողների այսպիսի հարցերից պաշտոնյա նշանակես, որը չի լուծի դրված խնդիրները։ Այնուամենայնիվ նախորդ պաշտոնյայի հետ զուտ նաեւ մասնագիտական այսպես աշխատանքային հարաբերություններ ունենալով
վատ կարծիքի չեմ իր մասին, բայց թողնենք դա։ Պարոն Հարությունյան, ես զերծ կմնամ մեկնաբանել ձեր։ Ես էլ դրա համար ասացի, ուղղակի թողնենք դա։ Պարոն Հարությունյան, կառավարության ներսում որոշումները որքանով են կոլեգիալ կայացվում, գոյություն ունի իրական հակակշիռ վարչապետի քաղաքական կամքին, թե համակարգը կառուցված է մեկ կենտրոնից հրահանգների հիման վրա, եւ երբևէ օրինակ դուք հակառակ կարծիք հայտնել եք աշխատանքային հարաբերություններում, ձեր դերակատարությունը այդտեղ ինչպիսին է։ Գիտեք, վարչապետը ունի իր լիազորություններն ու պարտականությունները, նախարարները ունեն իրենցը, փոխվարչապետերը իրենցը, աշխատակազմի ղեկավարը իր պարտականությունները եւ դրա շրջանակներում կայացվում են որոշումներ։ Կոլեգիալ են որոշումները թե չէ, այո, որոշումների մեծ մասը շատ երկար քննարկումներ են անցնում եւ իհարկե գալիս են պահեր, երբ որ այդ քննարկումները այնքան երկար են տևում եւ կոնսենսուսներ չեն լինում, որ որևէ պաշտոնյա տվյալ դեպքում, եթե դա վերաբերում է ընդհանուր առմամբ պետությանը եւ վարչապետի լիազորություններում է, վարչապետը վերցնում է պատասխանատվություն եւ որոշում է կայացնում այդ առումով եւ սա բնական է եւ որևէ արտառոց բան չկա եւ իհարկե այդ քննարկումների ժամանակ նաեւ աշխատակազմը եւ աշխատակազմի ղեկավարն էլ աշխատակազմի դիրքորոշումն է արտահայտում, իր սեփական դիրքորոշումն է արտահայտում, դրանք այն մեծ բարեփոխումները, որոնք տեղի են ունենում, դրանք շատ երկար եւ մանրակրկիտ քննարկումների արդյունքում են լինում։ Պատասխանատվության ինստիտուտը որքանով է աշխատում Հայաստանի կառավարությունում։ Տեսեք, մենք ունենք բազմաթիվ, չգիտեմ, գրված ռազմավարություններ, որոնց մի մասը կարելի ասել փոշոտվել է, չեն էլ կատարվում։ Ունենք դեպք, որ ռազմավարական նշանակության նախաձեռնություն է ձախողվել, խոսքը անիֆի մասին է, միլիարդավոր դրամներ փաստացի անարդյունավետ են օգտագործվել, կարելի ասել, արդյունք չեն տվել կամ այդ ծրագրերի մեծ մասը ձախողվել է, բայց մենք չունենք քաղաքական պատասխանատվություն դրա հետևանք։ Ունենք վարչապետի հայտարարությունը, որ դա խայտառակություն էր, վստահության չարաշահում, թե ով էր խայտառակողը եւ վստահության չարաշահողը եւ ինչ հետևանքներ պետք է ունենա այդ մարդու կամ մարդկանց խմբի համար, այ դա չունենք, քաղաքական հետևանքների մասին է խոսքը։ Դե անիֆի առումով էս պահին լավ օրինակ չէ քաղաքական պատասխանատվության վերաբերյալ հարց տալու համար, որովհետև քննություն է ընթանում եւ ըստ քննության կլինեն արդյունքները, բայց ընդհանուր առմամբ այո, պատասխանատվությունների հստակեցման կարիք կա եւ ինչպես դուք նշեցիք, նաեւ դրանք գալիս են նրանից, որ տարբեր ռազմավարություններով օրինակ շատ տարբեր պատասխանատվություններ են դրված տարբեր մարդկանց վրա եւ հստակություն չկա։ Դա գալիս է նրանից նաեւ այդ ռազմավարությունների բազմազանությունից եւ ընդունվող եւ հաճախ մեկը մյուսի հետ չփոխկապակցվող փաստաթղթերի հետևանք կամ մեկը մյուսին կրկնող եւ հիմա կառավարությունը ուրեմն ընդունել է որոշում, որով շատ ռազմավարություններ կմիավորվեն, որոշները ընդհանրապես կդրվեն մի կողմ, որովհետև էլի վերադառնալով ամենազարգացած պետություններին, նույնիսկ այդ պետություններում այդ քանակությամբ ռազմավարություններ եւ ռազմավարություններից բխող հարյուրավոր եւ հազարավոր միջոցառումներ չեն ընդունվում, որովհետեւ իրատեսական չէ դրանց իրականացումը եւ շատ հաճախ ավելի լավ է թղթի վրա գրել 3 կետը կատարել, հետո անցնել առաջ, քան գրել 1000 կետ եւ շատ քիչերը կատարել եւ կիսատ թողել դրան։ Այդ ռազմավարություններով կհստակեցվեն նաեւ պատասխանատվությունները, բայց ես չեմ ասի, որ պատասխանատվության ինստիտուտը չի գործում եւ անհրաժեշտության դեպքում նաեւ լինում են քաղաքական հետևանքներ։ Որտեղ օրինակ տեսեք, ես իհարկե չեմ ուզի ուղիղ մեկը մյուսի հետ համեմատել, մեկը մարդկային ողբերգություն է շատ լուրջ, մյուսը այնուամենայնիվ էլի խնդիր է, բայց ֆինանսական ոլորտին է, պետական կառավարման արդյունավետության ոլորտին է վերաբերում, երբ մենք ունեցանք զինծառայողների ընտան հայտնի այրման, վառման, հրդեհման դեպք եւ մարդիկ զոհվեցին, վարչապետի կառավարության հաջորդ նիստում, չգիտեմ, պատասխանատուների մի հստակ մի մեծ հատվածի
գործից ազատեց կարելի է ասել, հա, բայց այս դեպքում մենք չունենք ինչ որ հստակ հետևանքներ։ Այն ժամանակ չսպասեցին քննություն, չգիտեմ, ինչ որ դրանք շատ տարբեր են եւ մի դեպքում ուրեմն ըստ էության իրավիճակը շատ հստակ է, այս դեպքում կոնկրետ պատասխանատուները կլինեն համապատասխան գործողություն, քննչական մարմինի համապատասխան գործողությունից հետո։ Շատ լավ, որովհետև այս առումով ձեզ օրինակ հանդիմությունը շատ է մեղադրում հովանավորության մեջ, որովհետև գիտեք Անիֆի մասով ուրեմն տնօրենի խորհրդի նախագահը եղել է Տիգրան Ավինյանը, որը քաղաքական թիմի անդամ է եւ ասում են, որ այստեղ գործ ունենք հովանավորության հետ եւ իրենց թիմի անդամին չեն ցանկանում պատասխանատվության ենթարկել։ Հանդիմության գործը այդպեսին է եւ նաեւ կարեւոր է, որպեսզի անդադար իշխանությանը զգոն պահեն, բայց կարծում եմ, որ իրավիճակները տարբեր են եւ մեր իշխանությունը հատկապես ուրեմն պատասխանատուների դեպքում երբեք չի վարանում, երբ որ դրանք հստակ են եւ ապացուցված են։ Առողջապահության համապարփակ այսպես ապավագրության մասին համընդհանուր, այո, համընդհանուր ճիշտ է։ Մի կողմից այդ ռեֆորմը արդեն որոշումը կայացվել է ուժի մեջ պետք է մտնի եկող տարվա սկզբից, բայց մյուս կողմից ուրեմն համակարգի այդ օպերատորը, որը պետք է աշխատի, իր ուրեմն մրցույթը հայտարարվել է դեկտեմբերի 12-ին։ Սա չի հանգեցնելու, որը պետք է ոլորտը համակարգի, կառավարի, այդ խնդիրներով զբաղվի։ Սա չի հանգեցնելու այս ռեֆորմի դանդաղմանը, երկարաձգմանը, ոչ արդյունավետությանը։ Ինչպես է սա համատեղում մեկը մյուսի հետ։ Դուք գիտեք, որ 35 տարի շարունակ բոլոր իշխանությունները ցանկացել են առողջապահության համընդհանուր համակարգ ներդնել։ Եվ ամեն անգամ, երբ որ մոտեցել է պահը ներդնելու, վախեցել են եւ հետ են քաշվել։ Նման իրավիճակ եղել է այս 8 տարիների ընթացքում նույնպես եւ անընդհատ դրանք հետաձգվել են, բայց եկել է մի պահ, երբ որ հերթական առաջարկով մոտեցել են պատասխանատուները հետաձգման, որոշում է կայացվել, որ ոչ այս համակարգը պետք է ներդրվի, բախվի իր խնդրին, խնդիրները լուծում ստանան եւ առաջ գնանք։ Որևէ բարեփոխում, այդ թվում նաեւ մեծ բարեփոխումները չեն լինում առանց աղմուկ։ Եվ վստահ եմ, շատ հույս կունենամ, որ այդպես չի լինի, բայց վստահ եմ, որ առողջապահության համընդհանուր ապահովագրության համակարգի շուրջ նույնպես լինելու է աղմուկ, որովհետեւ մենք գործ ունենք ավելի քան 1.5 միլիոն շահառուների հետ, մենք գործ ունենք համակարգերի հետ, որտեղ ներգրաված են տասնյակ հազարավոր մարդիկ եւ պետք չէ վախենալ դրանից, այդ թվում նաեւ այդ համակարգի ներդրումից եւ հիմա ամենօրյա աշխատանք է տարվում նաեւ համակարգի ճիշտ ներդրման եւ ժամանակի ներդրման համար եւ կարծում եմ, որ հունվարի 1-ից համակարգը կսկսի գործել։ Կլինեն խնդիրներ հետաձգվելու։ Ոչ։ Չեք կարծում կբախվեք այնպիսի խնդիրների, որ ստիպված կլինեն հետաձգել։ Չեմ կարծում, կբախվենք խնդիրների, կլուծենք այդ խնդիրները, այնպես ինչպես լուծել ենք շատ մեծ խնդիրներ այս 8 տարիների ընթացքում։ Բայց այնուամենայնիվ այդ թվային համակարգը դեռևս չի լինելու, այդ կառավարման հետ կապված խնդիրներ են լինելու։ Մարդիկ պետք է զանգեն, իմանան այս կամ այն հիվանդությունը իրենց փակվում է թե չի փակվում։ Կարծում եմ, որ առողջապահության նախարարությունը գոնե ընդհանուր առմամբ այդ հարցերի պատասխանները ունի, իսկ ավելի մանրամասն հունվարի 1-ից արդեն կտեսնենք, ունենք այդ խնդիրները, թե չէ կլինեն, կլուծենք։ Լավ, կոռուպցիայի մասով 2025 թվականի հրապարակված տվյալներով Transparency International-ի կոռուպցիայի ընկալման համատվով 2024-ի համաթիվի եւ 23-ի համաթիվը նույնն է մնացել Հայաստանում 47 միավոր։ Եվ մասնագետներն ասում են, որ Հայաստանը փաստացի կարելի ասել կամ տեղում դոփում է կամ կոռուպցիայի դեմ պայքարի հարցում որոշակի լճացման էլեմենտներ են այդ եկել, լճացում է փաստացի։ Եվ բերում են տարբեր ուրեմն փաստեր դրա հետ կապված, տարբեր գնահատականներ, հովանավորության հետ կապված հարցեր կան եւ հայտարարությունը իմ մոտ կա Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի։ Ինչ կարող եք ասել, փաստացի պետական կառավարման համակարգի վարչապետի աշխատակազմի ղեկավարման ձեր այս տարիների ընթացքում մենք ունենք կոռուպցիայի դեմ պայքարի լճացում, ինչու է այդպես։ Ես չեմ ասի այդպես,
ես այստեղ մի խնդիր եմ տեսնում, որ մենք համապատասխան կառույցների հետ երևի թե ավելի ինտենսիվ աշխատելու կարիք ունենք, որովհետև ինձ համար գոնե ակնհայտ է, որ կոռուպցիայի դեմ պայքարի հարցում մասնավորապես վերջին 2 տարիներին կրկնակի եռակի ավել ջանքեր են գործադրվում եւ արդյունքներն էլ ըստ էության ակներև են այն բազմաթիվ գործերը, որոնք կան, դրանց մի մասը ավարտվել են, դրանց մի մասը ավարտվում են եւ կարծում եմ, որ համապատասխան կառույցների հետ ավելի ինտենսիվ աշխատանքի կարիք կա արդյունքները ցույց տալու համար եւ արդյունքները արձանագրելու համար համենայն դեպս եւ վարչապետի կողմից եւ հետեւաբար եւ ապարատի կողմից որևէ զիջում կամ նահանջ այս հարցում չկա եւ այն մտադրությունները եւ քաղաքականությունները, որ ունեցել ենք 18-ին, դրանք շարունակվում են եւ շատ մեծ հույս ունեմ, որ արդեն հաջորդ տարի այդ աշխատանքի արդյունքում այդ համաթիվը այլ պատկեր կունենա։ Ինձ համար էլ էր ճիշտն ասած զարմանալի, որովհետեւ հիշում եք 2 տարի առաջ, եթե չեմ սխալվում, 23-ի դեկտեմբերին էր, երբ որ հերթական համաթիվը ներկայացվեց կոռուպցիայի ընկալման, վարչապետենց կառավարության նիստի ժամանակ մեծ քննարկում կազմակերպվեց եւ Transparency International-ի ներկայացուցիչ Վարժան Հոկտանյանն էլ էր ներկա եւ համապատասխան ցուցումներից հետո այդ ջանքերը կրկնապատկվել երապատկվել են, որովհետեւ մեզ համարել է անընդունելի արձանագրվող թվերը, բայց կարծում եմ, որ ոչ միայն կոռուպցիայի ընկալման ինդեքսի առումով, այլ մի շարք այլ կառույցների կողմից սահմանվող ինդեքսների առումով մենք անելիք ունենք արդյունավետ աշխատելու համար այդ կառույցների հետ, որովհետև կարծում եմ որոշ դրական արդյունքներ այդ ինդեքսներում չեն արտացոլվում։ Այսինքն կառույցները չեն տեսնում ձեր արած աշխատանքը կոռուպցիայի նվազման։ Ես ասեմ, մենք ինդեքսներ ձևավորող կազմակերպությունների հետ աշխատանքի փորձ ունենք եւ շատ հաճախ մենք արձանագրում ենք մի բան, որ պետական կառույցներն են թերանում այդ կազմակերպությունների հետ աշխատանքի առումով, այսինքն կոմունիկացիայի առումով եւ դա շատ հաճախ հանգեցնում է օրինակ այդ ինդեքսների կամ նվազման կամ ինչպես նշեցիք լճացման, այսինքն տեղում դոփելու եւ երբ որ կառույցը սկսում է ավելի արդյունավետ աշխատել տվյալ կազմակերպության հետ, այսինքն համապատասխան դրական արդյունքները ներկայացվում են, մենք կտրուկ աճեր ենք ունենում այդ ինդեքսներում եւ նախորդ 2 տարիների ընթացքում նման դեպքեր ունեցել են։ Պետք է աշխատել այդ կազմակերպությունները, ես կարծում եմ, որ այստեղ էլ կա խնդիր, բայց չեմ ուզում ամենևին ասել, որ մեզ հաջողվել է կոռուպցիան ամբողջությամբ հաղթահարել եւ չեզոքացնել եւ դա մշտական աշխատանք է, որը կարծում եմ, որ դեռ տարիներ կտևի։ Քաղաքասարության ներկայացուցիչներն են, որոնք մասնագիտորեն զբաղվում են այս հարցերով, այդ հայտարարություն տարածել, որ Հայաստանում համակարգային կոռուպցիան հաղթահարված չէ։ Եվ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի հայտարարության մեջ, որը այս տարվա դեկտեմբերին է, ասվում է հետևյալը. շարունակվում են խնդրահարույց լինել որոշումների ընդունման, հատկապես կարևոր պաշտոններում նշանակումների ոչ թափանցիկ գործընթացները, ինչը կասկած է հարուցում հովանավորչության մասին։ Խիստ դատապարտելի են բիզնեսի եւ քաղաքականության սերտ աճման դրսեւորումները, մասնավորապես քաղաքական ֆինանսավորման արդյունքում տնտեսական արտոնությունների ձեռքբերման, բնական ռեսուրսների շահագործման, ապօրինի եւ խնդրահարույց ծրագրերի սատարման, հանրային կարծիքի եւ արժանապատվության ոտնահարմամբ, տնտեսական զարգացման պատրվակով կասկածելի բիզնես հիմնավորման դեպքերը, ինչ կարող եք ասել։ Ես կարծում եմ, որ Transparency-ի հետ այս առումով պետք է աշխատել, որովհետեւ ես ընդհանրապես համաձայն չեմ այդ ձևակերպումների հետ, որոշ դրսևորումներ այդտեղից կարող ենք ունենալ, կարող ենք արձանագրել եւ նաեւ մենք կարող ենք արձանագրել, բայց ես ընդհանրապես համաձայն չեմ, որ համակարգային կոռուպցիա կա Հայաստանի Հանրապետությունում, մենք դրա մասին արդեն մոռացել ենք 2018-ից սկսած, առանձին դրսևորումների մասին կարող ենք խոսել եւ մենք ինքներս ենք արձանագրում եւ համապատասխան եզրակացություններ անում, մենք խնդիրներ ունենք արձանագրել ենք գնումների ոլորտի հետ կապված,
բայց ֆինանսական հովանավորչության կուզեմ կոնկրետ օրինակներ լսել եւ կարող եմ բոլոր այդ օրինակները հիմնական չեզոքացնել։ Ես չգիտեմ այստեղ կոնկրետ ինչ օրինակների մասին է խոսքը, բայց կարող եմ ենթադրել, որ օրինակ կուսակցության ֆինանսավորման կամ ֆինանսական մուտքերի հետ կապված հարցերի մասին կարող է լինել, որովհետև բազմաթիվ են հրապարակումները դրա հետ կապված, որ օրինակ տենդեր շահող կազմակերպությունները, որոնք բազմամիլիոնանոց տենդերներ են շահում, մեկ է սկսում են ֆինանսավորել ԹՊ-ին եւ այսպես գումարներ հանգանակել կամ ուղարկել ֆինանսական որոշակի որոշակի հատկացումներ դրանց միջև կապը ո՞րն է։ Վերցնենք ամենա ոչ կոռումպացված կամ ամենաժողովրդավար երկիրը Միացյալ Նահանգները։ Եվ նայենք չի ասի, որ ամենաժողովրդավարն է եւ ամենաոչ կոռումպացված, բայց քաղաքական ֆինանսավորում է այնտեղ։ Եթե տենդերները բաց են, թափանցիկ են, իսկ դա այդպես է։ Եվ այստեղ եւ այնտեղ բիզնեսը ազատ է, ուրեմն բիզնեսի ներկայացուցիչները ազատ են ֆինանսավորելու քաղաքականությունը, այսինքն իրենք գումարներ հատկացնելու։ Այս դեպքում Հայաստանի դեպքում նույնիսկ մենք արգելել ենք, որ դա լինի կազմակերպություններով եւ անհատներով է դա տեղի ունենում, ընդ որում ամբողջը հրապարակվում է։ Այստեղ ո՞րն է խնդիրը։ Եթե մենք գնանք այն տրամաբանության, որ կա հովանավորչություն, բոլոր գործիքները կան, այնպես անելու, որ այդ ֆինանսավորումը չերևա։ Բայց մեր կառավարությունը եւ մեր իշխանությունը շատ հաստատակամ է այդ առումով, որ ամեն ինչ լինի բաց, թափանցիկ եւ հաշվետու։ Եթե մենք ուզենանք թաքցնենք, օրինակ, կապ լինի մեր հովանավորչության հետ X բիզնեսմենի հետ եւ մենք հովանավորենք նրա տենդերը եւ տենդերը այնպես հասկացնենք, որ իրեն հասնի։ Մենք այնպես կանենք, որ կթաքցնենք իր կողմից կուսակցության տրվող գումարները։ Բայց մենք դա չենք անում, չէ՞։ Բայց կուսակցությանը տրվող առհասարակ եւ դա շատ հստակ է։ Եւ ակներև է, որովհետեւ գիտենք նախկինում այդ ամեն ինչը ոնց է տեղի ունեցել, բայց մեր ուրեմն կամքն է, որ այդպիսի բաներ տեղի չունենան։ Եվ ինչի է այդ ամեն ինչը տեղի ունենում քաղաքացիական պայմանագիր կուսակցության շուրջ։ Դուք այդ հարցը, չգիտեմ, տվել եք ինքներդ ձեզ թե չէ։ Դե տարեկան մեկ անգամ հրապարակում եք ձեր ամբողջ ֆինանսական այո, բայց մի հատ հələ համեմատեք մյուս կուսակցությունների եւ քաղաքական ուժերի հետ, որոնք այսօր դաշտում են։ Նայեք նրանց հաշվետվությունները եւ համեմատեք։ Քաղաքացիական պայմանագրից որոշ ուժեր կրկնակի եռակի ավելի գործունեություն են ծավալում ֆինանսական առումով։ Կրկնակի եռակի։ Այո, բայց մենք իրենց հաշվետվություններում տեսնում ենք դրա 1%-ի արտացոլանքը։ Եվ ինչու միջոցներ չեք ձեռնարկում։ Որովհետև որոշակի օրենսդրական խնդիրներ կան այդ առումով եւ միջոցներ ձեռնարկելու դեպքում դե հենց ձեր հարցը տվեցիք, հետո ստորակետ դրեցիք, շարունակեցիք, որովհետև երբ որ շատ կոշտ միջոցներ է ձեռնարկում քաղաքական դաշտում եւ դա վերաբերում է ոչ միայն կուսակցություններին, դա վերաբերում է նաեւ լրատվամիջոցներին։ Երբ որ այդպիսի կոշտ թափանցիկությանը, երբ որ դու կոշտ միջոցներ ես սկսում ձեռնարկել, միանգամից սկսում են քաղաքական հետապնդումներ, ընդ որում եթե որևէ մենք կոշտ միջոց ձեռնարկենք օրենքին համապատասխան, վստահ եմ, որ Civilnet-ն էլ Թոսունյանի գլխավորությամբ տասնյակ ռեպորտաժներ կանի, որ քաղաքական հետապնդումներ են տեղի ունենում։ Եվ այս առումով հաշվի առնելով ժողովրդավարական գործընթացները մենք մի քիչ զգուշ ենք այդտեղ, բայց իհարկե մենք պետքա օրենսդրական փոփոխություններ իրականացնենք, որպեսզի այդ թափանցիկությունը ավելի բարձրացնենք։ Պարոն Հարությունյան, լրատվամիջոցների խոսքը անկախ լրատվամիջոցների մասին է, հրապարակումներ այն մասին, որ օրինակ նաև ձեր կուսակցության վերաբերյալ, որ քաղաքական ֆինանսավորումը, կուսակցությունների ֆինանսավորումը բավարար թափանցիկ չէ, որովհետև ճիշտ եք ասում, անհատներն են ֆինանսավորում, հետո գնում ենք տեսնում ենք այդ անհատների հետևում կան կազմակերպություններ, որոնք ինչ խնդիր կա այդտեղ։ Հիմա գալիս եմ հարցին, չեմ ասում, այդտեղ կոնկրետ խնդիր կա։ Հարցը նրա մասին է։ Եթե վաղը մյուս օրը քաղաքացիական պայմանագիրը լինի ընդդիմություն, այդ նույն մարդիկ կֆինանսավորեն։ Գիտեք, քաղաքացիական պայմանագիրը ընդդիմություն էր,
եւ բայց նման ֆինանսական մուտքեր չունեիք։ Իհարկե բնական է զարգանում է, շատ մարդիկ են ներգրավում, կուսակցականներ են ներգրավում եւ կուսակցությունն է մեծանում եւ հետեւաբար նաեւ քաղաքական գործունեության ֆինանսավորման անհրաժեշտությունն է մեծանում, բայց մեր սկզբունքը ամենասկզբից եղել է մեկը եւ մենք շարունակում ենք դրան դավանել, որ եթե քեզ պետք է 1000 դրամ քաղաքականության ֆինանսավորելու համար դու պետք է գտնես 1000 հոգի, ով քեզ կտա 1 դրամ եւ դու չես ընկնի կախվածության մեջ, քան գտնես մեկին, ով քեզ կտա 1000 դրամ եւ դու կընկնես այդ մեկից կախվածության մեջ։ Այո, դուք այն ժամանակ էլ դրամահավաքներ էիք անում։ Մենք դրամահավաքներ էինք անում, ընդ որում մեծ դրամահավաքներ էինք անում բազմամիլիոնանոց, այնպես որ այնպեսին ինչպեսին մենք եղել ենք ընդդիմության ժամանակ, մենք շարունակում ենք մնալ նաեւ իշխանության ժամանակ։ Լավ, պարոն Հարությունյան, գալով ընտրություններին արդեն կուսակցություններից սահուն անցում կատարենք, տեսեք, Եվրամիության բարձր ներկայացուցիչ Կայա Կալասը վերջերս հայտարարեց, որ Հայաստանը ԵՄ-ից աջակցություն է խնդրել 2026-ի ընտրություններին ընդառաջ արտաքին միջամտության հիբրիդային սպառնալիքների նոր տերմին է։ Հիբրիդային սպառնալիքներին դիմակայելու համար։ Մյուս կողմից ներքաղաքական դաշտում կա մտավախություն, որ հիբրիդային պատերազմի դեմ պայքարի, այսպես լոզունգների տակ եւ այլն կարող է օգտագործվել այլախոհություն լրացնելու քննադատներին օտարերկրյա ազդեցության գործակալ պիտակավորելու, ինչպես է կառավարությունը պատրաստվում պահպանել այս նուրբ սահմանը, որպեսզի արտաքին միջամտության դեմ պայքարը չվերածվի վհուկների դեմ որսի կամ հայկական մակարտիզմի կարելի է ասել թիրախավորելով քննադատությունը։ Դե դրա համար մենք այդ ամենը անում ենք ոչ թե օրինակ կուսակցական մակարդակով, այլ պետական ինստիտուտները զարգացնելու մակարդակով։ Այսինքն որպեսզի այդ ինստիտուտներում դրված ֆիլտրերը եւ գործիքները շատ հստակ պարզորոշեն, թե որ դեպքում է տվյալ հիբրիդային սպառնալիք երկրի անվտանգությանը եւ պետական ինստիտուտներին, որ դեպքում է դա ուղղակի քաղաքական պայքարի մի մաս։ Եվ մենք դա անում ենք ինստիտուտներ զարգացնելու առումով, այլ ոչ թե ստեղծելով, այսպես ասած, ֆեյքերի պոակներ կամ ուրեմն խմբեր, որոնք նախկինում շատ լայն տարածում են ունեցել կամ ստեղծելով ազդեցության խմբեր, որոնք նմանատիպ գործունեություն կծավալեն դաշտում։ Այսինքն հստակ գիծ լինելու է քիչ թե շատ ներքին խոսույթի եւ արտաքին ազդեցության։ Դրանք տարբեր բաներ են, բայց հանկարծ միանշանակ մենք նաեւ հետևանքներ չեն ունենա։ Պետք է հիբրիդային սպառնալիքներ ասելով չհասկանալ միայն հապատեղեկատվությունը, որտեղ հիբրիդային սպառնալիքները շատ ավելի մեծ են, շատ ավելի տարածված են ներկայում եւ բոլոր այդ սպառնալիքների համար ինստիտուտները պետք է դիմակայունություն ունենան, ծանոթ լինեն ուրեմն այդ սպառնալիքներին եւ հետեւաբար կարողանան դիմադրել դրանց, ապա տեղեկատվությունը մի այլ դաշտ է եւ ես մի փոքր մասնիկն է, շատ ավելի այլ ուրեմն սպառնալիքներ կան դրանք եւ կիբերանվտանգության հետ է կապված եւ ուրեմն ներկայում զարգացող արդեն մի դաշտ կա, որտեղ նույնպես լուրջ կարգավորումներ պետք է լինեն, դա կրիպտոարժույթների դաշտն է եւ այսպես շարունակ։ Այո, ֆինանսավորումը կարող է այդպես գալ նաեւ։ Պարոն Հարությունյան, տեսեք, շատ է խոսվում այս առումով հիբրիդային սպառնալիքների դեմ պայքարի առումով մոլդովական օրինակը, Մոլդովայի օրինակն է բերվում կամ այդ օրինակ կամ Մոլդովայի кейսը որպես օրինակելի է, չգիտեմ, ներկայացվում։ Հայաստանի համար դա կիրառելի է թե ոչ, ուսումնասիրում եք, չեք ուսումնասիրում, որտեղ Մոլդովայի դեպքում Մոլդովայի ղեկավարը հստակ հայտարարեց ով է ագրեսորը եւ ով է թիրախավորում Մոլդովային։ Տվյալ դեպքում Ռուսաստանի մասին է խոսքը։ Հայաստանի դեպքում նման հասցեական հայտարարություններ չկան։ Հայաստանի համար հիբրիդային սպառնալիքների աղբյուրը որտեղից է, որ երկրներից է, կարող եք դա թվարկել։ Ես կասեմ, որ Հայաստանի նկատմամբ նախ Մոլդովայի օրինակի հետ կապված։ Կիրառելի է թե ոչ։ Ես շատ եմ ուսումնասիրել Մոլդովայի օրինակը եւ կարծում եմ, որ Հայաստանը ունի իր առանձնահատկություններն ու յուրահատկությունները եւ ընդհանուր առմամբ եթե վերցնենք
Հայաստանի դիմակայությունը հիբրիդային սպառնալիքներին, ապա կարող եմ ասել, որ Հայաստանը ոչ պակաս արդյունավետությամբ է դիմակայել դրանց։ 20-21 թվականներին դրանք կրկնակի եռակի ավել էին, քան նրանցից, թե ինչ է տեղի ունենում Մոլդովայում քաղաքակիրթ ընտրությունների ընթացքում նախագահական եւ պարլամենտական եւ միանշանակ կարող եմ արձանագրել, որ մեր ինստիտուտները դիմակայել են այդ սպառնալիքներին, հետեւաբար նաեւ որոշակի դիմակայունություն ունեն այդ առումով։ Մոլդովայից սովորելու առումով կարելի է նայել որոշ ինստիտուտներ, որոնք իրենց մոտ զարգացած են եւ ավելի զարգացած են, քան Հայաստանում, այդտեղ դրական փորձ կա, բայց ես ընդհանրապես չի ուզի հավասարության նշաններ դնել, որովհետեւ երկու այդ օրինակները տարբեր են եւ այո, ունեն ընդհանրական որոշակի ընդհանրություններ ունեն, օրինակ ազգային արժեքների շուրջ ստեղծվող կեղծ նարատիվները, եկեղեցիների շուրջ ստեղծվող կեղծ նարատիվները, որոշակի սոցիալական խնդիրների շուրջ ստեղծվող կեղծ նարատիվները, որոշակի ընդհանրություններ կան եւ նմանվում են, եւ ոչ միայն Մոլդովայում, օրինակ կարող ենք դա տեսնել նաեւ Ռումինիայում, օրինակ դա կարող ենք տեսնել Արևելյան Եվրոպայի որոշ երկրներում, նույն Բալթյան երկրներում, բայց ամեն երկիր իր առանձնահատկությունը ունի, այդ թվում նաև Հայաստանը, եւ ուզում եմ ասել, որ մենք ոչ պակաս հիբրիդի դեմ պայքարելու առանձնահատկություններ ունենք։ Ձեր հարցի երկրորդ մասը սպառնալիքների աղբյուրները որտեղից են Հայաստանում։ Սպառնալիքների աղբյուրները տարբեր են եւ բավականին լավ քողարկված են, երբեմն ուրեմն մենք կարող ենք ռուսաստանյան որոշ աղբյուրների եւ տարածած ապատեղեկատվության եւ հարձակումների մեջ տեսնել եւ ադրբեջանական հետք եւ հակառակ տեսնել թուրքական լրատվամիջոցներից տարածվող, կեղծ լրատվամիջոցներից տարածվող կամ այդպիսի դոմեններով տարածվող լրատվամիջոցներից կարող ենք տեսնել ռուսական հետք, այսինքն դրանք բավականին համակարգված եւ բազմաթիվ նաեւ եթե չեմ ցույցներն են դրանց հետև կանգնած, թե առանձին անհատներն են։ Ես այս պահին ձերծ կմնամ այդպիսի ձևակերպումներից, բայց այս ուղղությունները հստակ են, որովհետեւ շատ հրապարակումներ են եղել։ Ես չգիտեմ այդ երկրների որ կենտրոններն են դրանցով կոնկրետ զբաղվում, բայց որոշակի ուրեմն դիտարկումներ ունեն, բայց դրանք դժվար թե հիմա բարձրաձայնեմ եւ կարծում եմ դրա կարիքը չկա էլ, բայց այն որ այդ ուղղություններով կան որոշակի գործողություններ, շատ հստակ է եւ մենք պետք է սրանց դեմ գործիքներ կիրառենք եւ շատ խիստ գործիքներ։ Տեսեք, կառավարությունը բարձր մակարդակով հայտարարում է, որ հիբրիդային սպառնալիքների եւ ապատեղեկատվության դեմ պայքարի անհրաժեշտության մասին, սակայն նույն Civilnet-ը այլ հետաքննող լրատվամիջոցներ, հետազոտողներ փաստերը իրենց վկայում են կամ ցույց են տալիս, որ իշխանության հետ փոխկապակցված մեդիա ցանցերը, տելեգրամային ալիքները հաճախ կամ իշխանության առանձին ներկայացուցիչների հետ հաճախ իրենք էլ խնդրահարույց բովանդակության, ատելության խոսքի, մանիպուլյացիաների աղբյուր են հանդիսանում։ Ինչպես է ստացվում, որ պարոն Հարությունյան, իշխանությունը մի կողմից ԵՄ-ի օգնությամբ ուրեմն խնդրում է արտաքին ապատեղեկատվության դեմ պայքարի այսպես աջակցություն, իսկ մյուս կողմից ներսում հանդուրժում կամ որոշ դեպքերում գուցե կարելի է ասել իշխանական որոշ օղակներ համակարգում են էլի խնդրահարույց բովանդակության տարածումը։ Ես համաձայն չեմ, որ իշխանության կողմից կամ իշխանության ներկայացուցիչների կողմից նման հրապարակումների հետ համակարգումներ կան, բայց հիմա մի հատ ուրիշ բան կասեմ։ Եթե նույնիսկ ընդունենք որ այն հրապարակումները իշխանության հետ կապված ամբողջությամբ համապատասխանում են իրականությանը, դրանք տասնապատիկներով, հարյուրապատիկներով անհամարժեք են այն մեծ հարձակումներին, որոնք տեղի են ունենում։ Եվ երբ որ այդ հսկայական հարձակումների հարցը լուծենք, կմոտենանք նաև այս հարցի լուծմանը։ Շատ լավ։ Ձեր ընդդիմախոսները կամ չգիտեմ Հայաստանի հակառակորդները կարող են տարածել ապատեղեկատվություն հստակ նպատակներ ունենալով, հա, իշխանությունը իրավունք ունի տարածելու ապատեղեկատվություն, որ ասում եք, եթե անգամ ընդունենք, որ դա տեղի է ունենում։ Ես ասեցի եթե,
բայց իշխանությունը նման գործ էլ ոչ չունի, եւ իշխանությունը շատ հստակ գործիքներ ունի տեղեկատվությունը տեղ հասցնելու համար։ Իշխանությանը ապա տեղեկատվություն տարածելու անհրաժեշտություն չունի։ Պարոն Հարությունյան, կան բազմաթիվ հրապարակումներ, որ իշխանական տարբեր օղակների հետ կապված տելեգրամային ցանցեր, տելեգրամային ալիքներ, կայքեր, ես հիմա անուններ չեմ ուզում տալ, բայց այդ հրապարակումներին վստահ եմ ծանոթ եմ։ Տվեք անուններ։ Շատ լավ։ Media News սայթի մասին է խոսքը, դրա հետ փոխկապակցված Armenian News, Armenia Facebook-յան էջերից տարածվող այսպես տարբեր խնդրահարույց բովանդակության մասին է խոսքը գաղտնալսումների մասին է, որոնք հայտնվում են այնտեղ։ Ես եթե չեմ սխալվում, Media News-ի հետ կապված նույնիսկ կամ քննություն ա եղել, կամ դատական գործ ա եղել եւ այդ ամեն ինչը չի հաստատվել։ Եթե չեմ սխալվում։ Լավ, բայց այնուամենայնիվ կարող է Media News-ի հետ այդպես լինել, բայց բազմաթիվ են հրապարակումները, որ դրանք փոխկապակցվում են այս կամ այն իշխանավորի։ Ես ի պաշտոնե նաև զբաղվել եմ որոշ առումով այս մեդիա հարցակումներով եւ դրանք ուսումնասիրել եմ եւ նույնիսկ երբ որ եկել էի ուրեմն աշխատակազմ մի օր կանչեցի տեղեկատվական մեր պոակի ղեկավարին եւ հարցրեցի քանի հատ մենք ֆեյք ունենք։ Եվ պատասխանը միանշանակ բացասական էր, որովհետեւ իշխանության հիմնական նպատակը եւ ուղենիշը ֆեյքին եւ հիբրիդին դիմակայելու պետք է լինի ճիշտ կոմունիկացիան, ռազմավարական կոմունիկացիան եւ այն բազմաթիվ եւ հսկայական աշխատանքների կոմունիկացիան հանրության հետ, որը չեզոքացնի այդ ֆեյքին։ Այստեղ մենք թերանում ենք եւ ես կարող եմ ասել, որ մենք իհարկե հիմնականում զբաղված ենք ֆեյքը չեզոքացնելով, բայց մեր դրական ասելիքի եւ աշխատանքի տարածմամբ չենք զբաղվում, որովհետեւ երևի նաեւ դա գալիս է եւ 8 տարիների ընթացքում արձանագրել եմ իշխանության բնույթից, որովհետեւ մենք ավելի շատ սիրում ենք աշխատել, քան ցույց տալ արված աշխատանքը։ Ձեր հանրային կոմունիկացիան տարմով բավական լավ է աշխատում, ամենօրյա ռեժիմով եք փորձում։ Դա վերջին ամիսներին են պաշտոնյաների։ Դա վերջին ամիսներին արվող աշխատանքը, որը անցած դասերից քաղած ուրեմն հետևություններ են։ Լավ, այնուամենայնիվ ինչու եմ ես հարցը տալիս եւ ինչու է սա կարեւոր, որովհետեւ իշխանությունը սնվում է հանրային միջոցներից, իսկ հանրությունը պետք է իմանա նման բան կա թե չկա։ Խոսքը, տեսեք, անգամ եթե ինչ-որ ապատեգատություն տարածվի, դա կարելի է ինչ-որ միտեղ հասկանալ։ Հա, չգիտեմ, քաղաքական ուժը իր օրակարգն ունի, փորձում է ինչ-որ մեսեջներ ուղարկել եւ այլ եւ այլ։ Պարոն Մղդեսյան, ես չէի ուզի, որպեսզի մենք այս խոսակցության մեջ երկու բան խառնենք։ Պետական ապարատի եւ իշխանության գործողություններ եւ քաղաքական ուժերի տվյալ դեպքում կառավարող քաղաքական ուժի գործողություններ։ Դրանք տարբեր բաներ են։ Ես տեղ եկել եմ որպես աշխատակազմի ղեկավար եւ չեմ եկել որպես քաղաքական ուժի ներկայացուցիչ։ Հենց այդ դաշտից եմ հարց տալու։ Տեսեք, գաղտնալսումներ, ձայնագրություններ են տարածվում, համացանցում հայտնվում։ Այդ գաղտնալսումների իրավասությունը եւ հնարավորություն ունեն պետական ինստիտուտները, ես համաձայն չեմ ձեր հետ։ Ես համաձայն չեմ ընդհանրապես ձեզ հետ, որովհետև այսօր տեխնիկան եւ տեխնոլոգիան այնպես են զարգացել, որ ցանկացածս կարող ենք այդպիսի գաղտնալսման եւ տեսաձայնագրման գաղտնի զոհ դառնալ, այնպես ինչպես օրինակ ժամանակին մեր հայտնի երկու պաշտոնյաներն էին դարձել 18-19 թվականին եւ ընդհանրապես ես նաև ազգային ժողովում մեր բյուջեն ներկայացնելիս դրա մասին խոսել եմ ի պատասխան պատգամավոր Արծիկ Մինասյանի հարցի եւ ին վերաբերմունքն եմ արտահայտել գաղտնալսումներին եւ գաղտնի տեսաձայնագրություններին, դրանք համարելով անընդունելի եւ ես ընդհանրապես եթե շատ ուշադիր հետեւած լինեք կարող նույնիսկ որևէ հղում արած չլինեմ եւ չեմ մեկնաբանում գաղտնալսումներն ու տեսաձայնագրությունները նման, որովհետեւ դա մի այնպիսի
ուրեմն իրավիճակ է ստեղծում, որի տակից կարող է հանրությունը դուրս չգալ։ Շատ լավ, այդ դեպքում ինչպես կբացատրեք այն, որ սա արդեն պաշտոնական տեղեկատվություն է, որ պաշտոնական տվյալները փաստում են, որ 18-ից այս կողմ հատկապես վերջին 3 տարիներին քաղաքացիների հեռախոսային խոսակցությունները լսելու, ներքին եւ արտաքին դիտարկումներ իրականացնելու միջնորդությունները Հայաստանում, դա իրավապահ մարմինների կողմից միջնորդություններն են, կտրուկ ավելացել են։ 22-23-ին նման միջնորդությունների թիվը տատանվում էր 600-ից 750-ի սահմաններում, 25-ին առաջի կիսամյակում 25-ի եղել մոտեցել է 600-ի։ Բացատրում եմ տեխնոլոգիաների զարգացմամբ, եթե տեխնոլոգիաները այնպիսի զարգացվածություն ունենային 23-ին ինչպիսի 25-ին, կարծում եմ թվերը նույնը կլինեին։ Զուտ տեխնոլոգիաներ։ Միանշանակ։ Ներքաղաքական ինչ-որ խնդիրներ։ Մենք պետական մարմինների միջոցով ներքաղաքական խնդիրներ չենք լուծում։ Բայց երբ վարչապետը հայտարարում էր ԱԱԾ-ի միջոցով փորձում են եկեղեցականներից ճշտել այս կամ այն եկեղեցում կաթողիկոսի խոսքը կզեղչեն թե ոչ, դա պետական ռեսուրսի ես կարծում եմ, որ կիրառում չէ։ Այդ գործողությունները նաև իրենց բացատրությունը ունեցել են, մասնավորապես Եզրաս Ներսիսյանի, Սրբազանի վերաբերյալ ԱԱԾ-ի տված հաղորդագրության մեջ։ Դա էլ է հետաքրքիր, որովհետև դրանից 1 ամիս առաջ Civilnet-ներ կամ 1.5 ամիս առաջ Civilnet-ներ դիմել ԱԱԾ-ին, որպեսզի այդ հայտարարության մասով ԱԱԾ-ից տան որոշակի տվյալներ, որ Եզրասրբազանը ըստ վարչապետի հայտարարության KGB-ի գործակալ է, այնտեղից ասել էին, որ դա անձնական տվյալներ եւ նման տվյալները անձնական տվյալներ են եւ չեն կարող տրամադրել, բայց դրանից հետո 1 ամիս հետո ապա գաղտնազերծվեցին դրանք։ Լավ, մի քանի հարցեր ընտրություններից եւ ավարտենք։ Անցիկ։ Դուք նշանակվել եք, սա արդեն կուսակցության մասով է։ Դուք նշանակվել եք քաղաքացիական պայմանագիր կուսակցության 26 թվականի ընտրությունների շտաբի պետ եւ մնում եք այս պահին վարչապետի աշխատակազմի ղեկավար։ Ինչպես եք պատրաստվում տարանջատել պետական ռեսուրսը կուսակցական ռեսուրսից, այս երկու պաշտոնները չի բերելու կոնֆլիկտի, շահերի բախման։ Միանշանակ ոչ, որովհետեւ ես հիմա արդեն շաբաթ կիրակիներ չունեմ եւ այն աշխատանքը, որ անհրաժեշտ է կուսակցությանը, արվում է ոչ աշխատանքային ժամերին եւ օրերին եւ որևէ խնդիր չի առաջացնի, աշխատակազմը նույն արդյունավետությամբ կաշխատի եւ դա խոչընդոտ չի լինի։ Պարոն Հարությունյան, հատկապես վերջին շրջանում հանրային կոմունիկացիան քաղաքացիական պայմանագիր կուսակցության պաշտոնյաների, որոնք կուսակցության անդամներ են հատկապես բավական բարձր է, այսինքն լայվեր, հայտարարություններ, չգիտեմ, փոքր տեսահոլովակներ, որոնք պարբերաբար տարածվում են եւ վարչապետի հատկապես այդ միլիոններ հավաքող տեսանյութերը երաժշտության տակ, որոնց մասին խոսում են ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ դրսում։ BBC-ն էր վերջերս նաեւ նյութ պատրաստել դրա վերաբերյալ։ Սա տեղի է ունենում, բայց սրան զուգահեռ ըստ սոցիոլոգիական հարցումների դժգոհությունը բավական բարձր է պահպանվում քաղաքացիական պայման իշխող կուսակցությունից 40-50% եւ ավելի կուսակցության վարկանիշը 15-ից 25%-ի շրջանակներում է ըստ տարբեր սոցիոլոգիական հարցումների այս դժգոհությունը ինչով եք բացատրում եւ արդյոք սա հնարավորություն է տալու ձեզ 2026 թվականի ընտրություններին հաղթել դժգոհությունները իշխանությունից եւ կուսակցությունից, որը 8 տարի շարունակ կառավարություն է ձևավորում, բնական է եւ որևէ արտառոց բան չկա, որովհետեւ այս ընթացքում տեղի են ունեցել մի շարք իրադարձություններ, իրականացվել են բազմաթիվ բարդ ռեֆորմներ, որոնք նոր սկսում են այդ եւ բարդ ռեֆորմների իրենց արդյունքները տալիս են տարիների ընթացքում, նոր սկսել են տալ իրենց արդյունքները Ես կարծում եմ, որ ընդհանուր այդ սոցիոլոգիական հարցումները ընդ որում դրանց մեծ մասին շատ խիստ անվստահությամբ կարելի է մոտենալ բացառությամբ որոշների ձևավորում է այն մեդիա միջավայրի նաև հետևանքով, որ այսօր կա եւ դուք ճիշտ արձանագրեցիք, որ
վերջին ամիսներին կոմունիկացիայի առումով եւ կառավարությունը եւ մեր քաղաքական ուժը բավականին լուրջ քայլեր են իրականացել, կարծում ենք, որ այդ դրականի պոզիտիվի ֆոնին այդ աճը տեղի կունենա եւ մենք կունենանք այն ցանկալի արդյունքը, որին ձգտում ենք 26 թվականի հունիսի 7-ի ընտրություններով։ Եթե 26 թվականի հունիսի 7-ի ընտրություններին ձեր կուսակցություն չստանա մեծամասնություն, պատրաստ եք լինելու խաղաղ հանձնել իշխանությունը, թե ժողովրդի հաղթանակ ասելով նկատի ունեք միայն ձեր ուժի հաղթանակը։ Ժողովրդի հաղթանակ ասելով մենք ի նկատի ունենք ազատ արդար թափանցիկ ընտրությունների արդյունքները եւ ինչպիսի արդյունքներ կարձանագրվի, այնպիսի այդ արդյունքներն էլ մեր քաղաքական ուժը կընդունի եւ կարծում եմ, որ ժողովրդավարական սկզբունքներն մեր հավատարմությունը այս ընթացքում քիչ դեպքերում է կասկածի տակ դրվել եւ մենք հավատարիմ ենք այդ մեր խոստումներին, բայց մենք գնում ենք առաջիկա ընտրություններին հաղթելու եւ մենք չենք քննարկում պարտության թեման։ Իհարկե վերջում ժողովուրդն է ընտրություն կատարելով, բայց մենք կարծում ենք, որ մեր ժողովուրդը կքվեարկի հանուն ժողովրդավարության եւ խաղաղության։ Մինչև ընտրությունները նման, այսպես ասեմ, ժամանակային առումով սահմանագիծ ժամանակ կոնկրետ ժամկետ սահմանել եք մինչև ընտրությունները եկեղեցու հետ կապված հակասությունների, սուր հակամարտության, բարձրաստիճան հոգևորականության, չգիտեմ ինչպես ասեմ, այս հարցը պետք է լուծվի թե ոչ։ Գիտեք, դա եկեղեցու հետ կապված գործընթացները գործադիրի օրակարգի թեմա չէ։ Եվ հետեւաբար եւ մենք այդպիսի փաստաթղթեր կամ ժամանակացույցեր չունենք ընդունած։ Գործադիրը ամբողջությամբ մեր նպատակները անում դրա վերաբերյալ Facebook-ն է եւ վարչապետի նպատակն է, որպեսզի այն պետությունը, որը մենք կառուցում ենք եւ այն քաղաքականությունները, որոնք մենք կառուցում ենք եւ բարոյականության այն չափանիշները, որոնք դրվում են, այդպիսի չափանիշներին հետևի նաև հայ առաքելական եկեղեցու վերնախավ, որի հետևորդն ենք մենք։ Հայ առաքելական եկեղեցու վերնախավը ընտրվում է համազգային, այսպես ասած, ազգային եկեղեցական ժողովով, դրա դեպքում կաթողիկոսը։ Հայաստանը դա համազգային, այդ թվում սփյուռքյան կառույցների ներգրավվածությամբ։ Հայաստանի վարչապետն է, բազմաթիվ անգամ ինքը հայտարարել է, որ ինձ Սփյուռքի հետ չխառնեք, Հայաստան, Սփյուռք դրանք տարբեր երևույթներ են եւ Սփյուռքի վարչապետը չի, Հայաստանի վարչապետն։ Ինչպես է Հայաստանի վարչապետը եւ Հայաստանի կառավարությունը փորձում լուծել ազգային կառույցի, որը ոչ միայն Հայաստանն է ներկայացնում, այլև Սփյուռքը, ղեկավարության խնդիրը։ Գիտեք, հայ առաքելական եկեղեցին առաջին հերթին Հայաստանի Հանրապետության հիմնական կրոնական կառույցն է, որի հետևորդն է ըստ էության բնակչության մեծամասնությունը եւ կառավարության ներկայացուցիչներին, այդ թվում ուրեմն վարչապետին չի կարող չհուզել այն անբարո իրավիճակը, որ ստեղծված է այսօր վեհարանում եւ հետեւաբար եւ քանի որ մեր ժողովրդի մեծամասնությունը այդ եկեղեցու հետևորդ է, այն իրավիճակը, որ ստեղծված է եկեղեցում, չի կարող չազդել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության վրա եւ հետեւաբար եւ Հայաստանի Հանրապետության վարչապետը եւ համապատասխան կառույցները չեն կարող դա հաշվի չառնել։ Դուք չեք կարծում, որ դրա արդյունքում կարող է ել ավելի մեծ անդունդ բացվել Հայաստանի եւ Սփյուռքյան կառույցների։ Ես չեմ կարծում։ Դրսում գործող եկեղեցիների եւ նվիրապետական աթոռների միջեւ։ Ամենևին չեմ կարծում եւ կարծում եմ, որ այս գործընթացները, որոնք տեղի են ունենում, բերելու են հարաբերությունների շատ հստակեցման, պարզորոշման, բայց առաջինը պետք է լուծվի վեհարանում տեղի ձևավորված միջավայրի հարցը։ Օրինակ հաշվի առնելով նաև Ռուսաստանից եկող որոշակի մեսիջներ եկեղեցու հետ կապված եղել են հայտարարություններ այնտեղից, հա, դիտարկում եք սցենար, Աստված մի արած է նման բան տեղի ունենա, բայց դիտարկում եք սցենար, որ այս ամենի արդյունքում եւս մեկ նվիրապետական աթոռ ձևավորվի առանձին պատիրարխով, որն ավելի գուցե ֆինանսապես հզոր է, որն ավելի շատ եկեղեցիներ ունի։ Ես կոչ կանեմ այլ երկրներին չխառնվել Հայաստանի գործերին եւ հայ առաքելական եկեղեցու գործերին։
Բայց նաև պետությունը չպետք է խառնվի։ Ինչպես։ Նաև պետությունը չպետք է խառնվի։ Պետությունը չի խառնում, պետության ներկայացուցիչներն են խառնում, որոնք հայ առաքելական եկեղեցու հետևորդներ են, եւ քանի որ նաև ես կրկնեմ, հայ առաքելական եկեղեցին գործում է Հայաստանի Հանրապետության տարածքում եւ նրա գործունեության որոշակի տարեր սպառնում են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ ներկայացուցիչները կառավարության չեն կարող միջոցներ չձեռնարկել։ Պարոն Հարությունյան, այստեղ խոսույթի խնդիր կա դրա էվոլյուցիայի սկզբից, երբ որ սկսվեց խոսվել այս թեմայով, առաքելական եկեղեցու կաթողիկոսի հետ կապված, ավելի շատ դրվում էր այսպես ներքին կանոնական հարաբերությունների հարցը եւ դրանք կուսակրոնության ուխտը խախտել չխախտելու հետ կապված հարցերը։ Հետո դրանք եկանք հասցանք ազգային անվտանգության սպառնալիքներին։ Այդ ամեն ինչը փոխկապակցված է եւ ունի իր էվոլյուցիոն զարգացումը։ Մի խնդրից մեկ այլ խնդիր է բացվում եւ մենք արձանագրում ենք, որ այդ խնդիրները շատ ավելի մեծ են եւ իմ նկարագրածն են։ Բազմաթիվ իրավապաշտպաններ, որոնց չէի ասի, որ եկեղեցու այսպես հետևորդներ են իրենց նկատի ունեմ կաթողիկոսի աջակիցներ են, հա, նրանք բարբերաբար քննադատական խոսք են եղել եկեղեցուն տարբեր տարիների, այդ թվում անցյալում եւ հիմա, բայց իրենք ինչ են ասում, երբ հարցը տալիս են եկեղեցի պետություն հարաբերությունների մասին, ասում են այս գործողություններով, այն ինչ իրականացվում է իշխանության կողմից, խախտվում է աշխարհիկ պետության սկզբունքը։ Դուք համաձայն եք դրանց հետ։ Մենք կարծում ենք, որ նախորդ տասնամյակներում դա եղել է հակառակ ուղղությամբ եւ հիմա մենք վերականգնում ենք Հայաստանի աշխարհիկությունը։ Լավ, եւ վերջին հարցը այդքան էլ կապ չունի այս մեր քննարկածի հետ, բայց կապ ունի Հայաստանի օրակարգի հետ, Հայաստանի անվտանգության հետ, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասին է խոսքը։ Գևորգ Պապոյանը վերջերս էկոնոմիկայի նախարարը, երեք եթե չեմ սխալվում, գրառում էր կատարել, որ ժամանակն է, կարող է ուղիղ չցիտեմ իրեն, բայց ժամանակն է հայ-ադրբեջանական սահմանը որ բացվի եւ ուղիղ առևտուր տեղ ունենա երկու երկրների միջև։ Մենք գիտենք, որ հիմա կա տրանզիտի, այսինքն տրանզիտի հետ կապված խնդիր չկա Ադրբեջանի տարածքով, Ադրբեջանը բացել է իր տարածքով տարանցման, հայկական բեռների տարանցման ուրեմն հնարավորությունը, Ադրբեջանի հետ ուղիղ գործարք է տեղի ունեցել բենզինի մասով, բայց ելի երրորդ երկրի միջոցով է հասցել դա Հայաստան։ Քննարկվում է Ադրբեջանի հետ ուղիղ սահմանը բացելու եւ առևտուր իրականացնելու հնարավորությունը մինչեւ խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Ես կարծում եմ, որ այն process-ները, որոնք տեղի են ունենում նախաստորագրում խաղաղության պայմանագրի, ապա շրջափակում, ապրանքների հոսք, ինչ որ մի պահի էվոլյուցիոն զարգացումը այս գործընթացների բերելու է նաեւ երկկողմ եւ քաղաքացիների միջև, նաեւ սահմանային առևտրի, բայց կոնկրետ ժամկետների եւ process-ների մասին այս բանը կդժվարանա։ Քանի որ եղել էր հայտարարություն, ես մտածեցի գուցե կա արդեն պայմանավորվածություն դրա մասին։ Դա էվոլյուցիոն զարգացման հերթական փուլը կլինի։ Շնորհակալ եմ զրույցի։ Շնորհակալություն։ Սիվիլ այդ տաղավարում ես զրուցեցի Արայիկ Հարությունյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։